ինչպես է գնահատում այսօրվա այս բացահայտումը, այն նաև որ քննչի երկում, որ Ռոբերտ Քոչարյանին է հրավիրել հարցաքննության, չեք կարծում դեպի ուր կգնան այս բացահայտումները եւ կգնան արդյոք այն խոշոր բարձրաստիճան պաշտոնյաներին, որոնց անունները տարիներ շարունակ դուք եւ մյուսները տալիս եք։ Հատուկ քննչական ծառայության կողմից հրապարակումը վերաբերում է զինված ուժերի ներգրավմանը 2008 թվականի մարտին մեր քաղաքական իրադարձություններում համընթացքինան հատուկ քննչական ծառայության պաշտոնական հայտարարությանը հաջորդ պաշտոնական հայտարարությունները կատարելիս բնականաբար հնարավորություն կլինի նաև դրանք մեկնաբանել, բայց եկի պաշտոնական հայտարարության շրջանակներում մնամ, որպես մարտին 1-ի 2-ը քաղաքացիների բողոքի ցույցերի նկատմամբ ուժի կիրառման արդյունքում զոհված 8 քաղաքացիական անձի և 1 զինվորականի, 1-ին զորքերի ժամկետային ծառայության իրավահաջորդների ներկայացուցիչ և Հայաստանում և Մարդիրանքների Եվրոպական դատարանում, ես կարող եմ ասել, որ ճշտությամբ եմ, որ հատուկ քննչական ծառայության կողմից այսօր հարուցված քրեական գործի շրջանակը շատ ավելի լայն և ընդգրկում է լինելու, քան հայտարարվածը, այսինքն այն ինչ որ արդեն մամուլն է զարգացնում։ Քննությունը չի սահմանափակվելու միայն այդ ժամանակադրության պաշտպանության նախարարի գործողությունների քննությամբ և իրավական գնահատական տալով, և շղթան տարածվելու է բողոքի ցույցերը ապօրինաբար և մահաբեր ուժի գործադրմամբ ճնշած պաշտոնյաների ողջ ցանցով, քննության առարկա դարձնելով թե մահաբեր ուժի գործադրման հանգամանքները և մարտական հենքի ու հատուկ միջոցների գործադրման դեպքերը, և այդ ողջ հրամանատարական շղթայի բացահայտումը և շղթայի յուրաքանչյուր ուղղակի պատասխանատվության աստիճան։ Այլ խոսքով, սա իմ գնահատմամբ դեռ սկիզբն է, քննիչները և դատախազները այս պահի դրությամբ բավականին բարդ նյութ ունեն այդ շղթան ամբողջության բացահայտելու, որովհետև նախկինում կատարված քննությամբ մասամբ և իրենց իսկ կատարած հրապարակային հայտարարություններով և բացատրություններով կոնկրետ զինվորակ բարձրաստիճան զինվորականներն ու ոստիկանները արդեն բավականին նյութ իրավապահներին տվել են խորանալու համար։ Իրենք պաշտոնապես հայտարարել են 2011-ին այն հայտարարություններ արել, որ գործով ներգրավել են որպես մեղադրյալներ մի քանի ներքին զորքերի զինծառայողներ, որոնք ունեցել են KS-23 տեսակի հատուկ միջոցները, չերոմուխով կրակող միջոցները, բայց դրանց արդյունքի մասին որևէ հրապարակում դրանից հետո չի եղել։ Ոչ դուժողներն են տեղեկացվել, ոչ դուժողներն են տեղեկացվել դրա մասին, ոչ էլ որևէ կերպ իրենք հրապարակային այլ պարզաբանում են ներկայացրել։ Այդ հարցը նույնիսկ Եվրոպական դատարանում արդյունական քննարկման առարկա դարձել, և միջազգային փորձագետների հատուկ է հանգամանքի վրա շեշտադրում էլ կատարել։ Այն, որ տարիներ շարունակ խոսվում էր բանակի ներգրավման մասին մարտի 1-ի դեպքերին, պաշտոնապես քրեական գործում նման դրվագներ հաստարկված եղել են, թե չէ։ Մեզ հասանելի քրեական գործի նյութերում այդ գործողությունների որևէ իրավական գնահատական նախաքննության մարմնի կողմից չի տրվել նախկին 10 տարիներում քննված գործի շրջանակներում։ Մենք երբևէ տեղեկացված չենք եղել նույնիսկ, որ դա որպես քննության առանձին ուղղություն վարվել է։ Հրապարակային գրեթե քաղաքական հայտարարության աստիճանի չփաստարկված և ընդունող վերացական արտահայտություններով մի քանի ձևակերպումներ կան իսկ փաստաթղթում, բայց դրանցից որևէ կերպ չի բխում, որ կոնկրետ քննություն է կատարվել զինված ուժերին, ավելի ճիշտ պաշտպանության նախարարության ստորաբաժանումների այդ իրադարձությունը ներգրավվածության վերաբերյալ։ Հա, իրականում դուք տեղյակ չեք, բանակի ներգրավման մասին քննություն տարվել է թե ոչ։ Թե չի տարվել, վստահաբար չի տարվել որպես այդպեսին, տարվելու դեպքում էլ որևէ շոշափելի արդյունքի չի հանգել։ Եթե որևէ ոչ հրապարակային բանում ընթացակարգով իրենք բան են արել, նման քննություն կատարել են, այն արդյունքները երբևէ չեն հրապարակել։ Այսօրվա այս մեղադրանքը նշանակում է, որ 10 զոհերի մահվան մեջ մեղավոր են զինված ուժերի ներկայացուցիչները, զինված ուժերը։ Ոչ, մենք ոչ մի դեպքում չենք կարող ասել, որ 10 զոհերի մահվան մեջ մեղավոր են եղել զինված ուժերը։ Նախ պիտի հստակեցնենք զինված ուժերը, ասելով ինչ նկատի ունենք, որ դրանք զորքերը նույնպես զինված ուժերի մասն համարվում են, իսկ ոստիկանության ենթակայությամբ որքեր նույնպես զինված ուժերի մասին համարվում, ուժերի մասին համարվում նաև ազգային անվտանգության բառեր ստորաբաժանումները։ Խոսքը վերաբերում է պաշտպանության նախարարության ենթակա ստորաբաժանումների մասին։ Մենք ոչ մի դեպքում չենք կարող ասել, որ զոհերի մահվան մեջ մեղավոր են պաշտպանության նախարարության ստորաբաժանումները։
են կարող ենք ասել, երբ արդեն իսկ արկա ապացույցները ուղակի օրեն ցույց են տալիս, որ մի խումբ բարձրաստիճան զինվորականների, ոստիկանների և ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան սպաների հանցավոր գործունեության հետևանք է եղել այն, որ բանակը մի քաղաքական խմբավորման կողմից ներքաշվել է կուսակցական պայքարի մեջ և իր սահմանադրական պարտականությունից և առաքելությունից դուրս բերվելով օգտագործվել է սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու ուղղված գործողություններում։ Բարձր զոհերի մահվան մեջ մեղավորեն բացառապես նրանց նկատմամբ մահաբեր ուժ գործադրած անձինք և դեպի իրենց հրամանատարական ողջ շղթայով այդ մահաբեր ուժը կիրառելու հրամանը տված պաշտոնատար անձինք։ Զինված ուժերի ներքաղաքական գործընթացը ներգրավման բացասական հետևանքը երկուսն է եղել։ Առաջինը եղել այն, որ ոստիկանությունը և ազգային անվտանգության ուժերը բանակի կոնկրետ մեկ քաղաքական խմբավորմանը աջակցելու և իրենց այդ ոստիկանական օպերացիան կատարելիս աջակցելու դեպքում բանակի ներգրավումը նրանց լրացուցիչ ոստիկանական ուժերը ղեկավարող պաշտոնյաներին, բարձրաստիճան պաշտոնյաներին ավելի շատ ոնց որ վստահություն են շնչել մահաբեր ուժ կիրառելու հարցում, որովհետև եթե բանակը չմիջամտեր այդ պրոցեսին, ոչ ոստիկանություն, ոչ ազգային անվտանգության ծառայությունը, որևէ մեկը, եթե նույնիսկ դրանք չեն եղել ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության ծառայողներ, որոնք մահաբեր ուժ են կիրառել, որովհետև գիտեք, որ մամուկում է հայտարարությունները սեղան և տեսանյութեր, և դրանք ըստ էության առկայելու չհետքեցին, որևէ մեկի մտքով չէր անցնի ժողովրդի նկատմամբ մահաբեր ուժ կիրառել։ Այսինքն բանակի միջամտությունը ինքնին ոչ թե պետք էր հենց մահաբեր ուժը կիրառելու համար, այլ վստահություն շնչելու, որ նրան ովքեր նման հրաման կստանան մարդկանց նկատմամբ ցուցարարների նկատմամբ մահաբեր ուժ կիրառել։ Այդ քննության նպատակներից մեկը պիտի լինի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վրայից այդ խառանը մաքրելը, որովհետև քանի դեռ այդ մարդիկ պատասխանատվություն չեն կրել զինված ուժերը ներքաղաքական գործընթացներում գործիք դարձնելու համար, զինված ուժերը շարունակելու են իրենց վրա այդ բացասական այդ ժամանակվա այդ փորձերի արդյունքում այդ հեղինակության կորուստը ունենալ։